Հայաստան, նայիր խրոխտ Արարատին ու գնա քվեարկության։ Քաղաքամայր Երևանի սրտում նախընտրական քարոզարշավի եզրափակիչ հանդիպմանը համաժողովրդական այս կոչն է հնչեցնում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Այս հողի վրա հավատք կա կանգնած, այստեղ նորից ճանապարհ է բացվում, ապագան մենք հավատքով կառուցում։ Հունիսի 7-ին գնա քվեարկության, որ Հայաստանը մնա, մինչև Ազատության հրապարակում կմեկնարկի ամփոփիչ մեծ հանրահավաքը, Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ միասնության հզոր քայլերթ է։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Հաջողություն եմ մաղթում։ Տասնյակ հազարավոր քաղաքացիներ մեկ բռունցք են դարձել, որպեսզի Հայաստանը կրկին դառնա ապրելու, արարելու և երազելու երկիր։ Հաղթանակի շունչը թևածում է ամբողջ Երևանում։ Հազարավոր քաղաքացիներ մայրաքաղաքի տարբեր հատվածներից մեծ հավատով ու լավ փոփոխությունների սպասումով են գնում միանալու Գագիկ Ծառուկյանի գլխավորած երթին։ Այստեղ մարդիկ են, որոնք գիտակցում են սեփական քվեի ուժը։ Հունիսի 7-ին։ Իսկ այս ընթացքում ԲՀԿ առաջնորդը համակիրների ուղեկցությամբ քայլերթով հասնում է Մատենադարան, որտեղ նրան հազարավոր քաղաքացիներ են սպասում։ Մթնոլորտն աննկարագրելի ջերմ է, ոգևորությունը վարակիչ։ Մարդիկ միմյանց հերթ չեն տալիս ԲՀԿ առաջնորդի ձեռքը սեղմելու և սրտանց հաղթանակ մաղթելու համար։ Հայ հողի վրա պատմություն կա գրված, այս հողի վրա հավատք կա կանգնած, այստեղ նորից ճանապարհ է բացվում, ապագան մենք հավատով կառուցում։ Առաջարկ Հայաստանին, նոր զարկը քո սրտին, երբ խոսքը գործ է դառնում, հավատը ուժ է ծնվում։ Եկեղեցու զանգը մեր ձայն է, խաչի լույսը մեր ճանապարհը։ Հունիսի 7-ին ընտրենք համար 7-ին վանկարկումներով է շարունակվում քայլերթը, որի վերջը չի երևում։ Փողոցները ողողված են մարդկանց անվերջանալի հոսքով։ Երևանի գլխավոր փողոցներում համերաշխության, միասնության ու հաղթանակի կոչեր են հնչում։ Ամեն մի սիրտ հիմա լույսով է լցված, վաղվա օրը նոր հույսերով է գրված, իմ ու քո ձեռքը նույն երազով է կապված, առաջարկ Հայաստանը ապագայի դուռն է բացված։ Առաջարկ Հայաստանին, նոր զարկը քո սրտին, երբ խոսքը գործ է դառնում, հավատը ուժ է ծնվում։ Եկեղեցու զանգը մեր ձայն է, խաչի լույսը մեր ճանապարհը։ Գագիկ Ծառուկյանը բազմահազարանոց երթով հասնում է Ազատության հրապարակ, որտեղ տոնական մթնոլորտ է Հայաթ Project-ի կենդանի ռիթմերի ներքո։ Այսօր դու ընկերներիդ հետ կանկեղծանաս ու ցանկալի համբույր գուցե ստանաս, ապագա ճանապարհի կանչն առաջին զանգն է այս վերջին։ Այսօր դու կլացես ու սիրտդ կբացես, սովեսը անթերի է, չկասկածես, տարիները, որ անցնում են դպրոցում, ամենաթանկն է։ Այսօր դու ընկերներիդ հետ կանկեղծանաս ու ցանկալի համբույր գուցե ստանաս, ապագա ճանապարհի կանչն առաջին զանգն է այս վերջին։ Լա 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 լա, զանգն է վերջին։ Լա լա լա, զանգն է վերջին։ Շնորհավոր, սիրելի շրջանավարտներ։ Ձեռքերը բարձր, բարձր։ Համերգային մեծ ծրագիրը դեռ կշարունակվի, իսկ մինչև այդ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական ամփոփիչ հանրահավաքն է՝ տասնյակ հազարավոր քաղաքացիների մասնակցությամբ։ Քաղաքական ուժի գլխավոր ուղերձները, որոնք մեկ ամիս անընդմեջ հնչել են ամբողջ Հայաստանով մեկ, այսօր բարձրաձայնվում են Ազատության հրապարակից։ Մենք, դուք, բոլորս հոգնել ենք անորոշությունից։ Հոգնել ենք այն նվաստացումից, որը մեր վզին փաթաթում են որպես խաղաղություն, դա սուտ է։ Մենք հոգնել ենք ժողովրդին իրար դեմ հանելուց։ Մենք հոգնել ենք թշնամանալուց։ Հայը հային թշնամի չէ։ Ատելությունն ու թշնամանքը պիտի տեղ չունենան մեր կյանքում։ Ներքին համերաշխություն, հանդուրժողականություն, սեր ու փոխադարձ հարգանք։ Այս գաղափարներն են ընկած եղել Գագիկ Ծառուկյանի քարոզչության ամբողջ ժամանակահատվածի հիմքում։ Ամսի 7-ին նայեք Արարատին և ամսի 7-ին, ամսի 7-ին։ Հունիսի 7-ի ընտրությունը սովորական չէ և իր նշանակությամբ հավասարազոր է անկախության հանրաքվեին, ասում է Դեմոկրատական այլընտրան կուսակցության նախագահը։ Այն ժամանակ ընտրում էինք անկախություն, իսկ այսօր մեր պետականության ապագան։ Սա ընտրություն է Հայաստան մնալու և թուրքական վիլայեթ դառնալու միջև։ Սա ընտրություն է Հայաստանի Հանրապետության և Արևմտյան Ադրբեջանի վտանգավոր նախագծի միջև։ Սա ընտրություն է երաշխավորված խաղաղության և միակողմանի ստորացուցիչ զիջումների միջև։ Սա ընտրություն է հանրային համերաշխության և պառակտման, բարեկեցիկ կյանքի և խեղճության, արժանապատիվ պետության և նվաստացված երկրի միջև։ Սուրենյանցի խոսքով՝ Նիկոլ Փաշինյանը երկիրը տանում է վտանգավոր մեկուսացման ճանապարհով։ Հայաստանը կարող է հայտնվել թուրք-ադրբեջանական կործանարար ակցիայի մեջ՝ պետականության կորստի վտանգի հեռանկարով։ Ուզում եմ դիմել անձամբ Նիկոլ Փաշինյանին։ Հունիսի 7-ը շանս է առաջին հերթին քեզ համար, Նիկոլ։ Շանս կազմակերպելու նորմալ ընտրություններ, շանս ընդունելու ժողովրդի կամքը, շանս հեռանալու առանց ցնցումների։ Դու բոլորից լավ գիտես իրականությունը։ Դու գիտես, որ հասարակության վստահությունը կորցրել ես։ Դու գիտես, որ մարդկանց մեծամասնությունը այլևս չի հավատում քո սուտ խոստումներին։ Իշխանությունն անում է հնարավոր ու անհնարին ամեն բան վերարտադրվելու համար, ասում է Իվետա Տոնոյանը։ ԲՀԿ անդամներից շատերի դեմ հարուցվել են քրեական գործեր։ Շատերը ձերբակալված են կամ կալանավորված շինծու մեղադրանքներով։ Անազատության մեջ է նաև Անդրանիկ Թևանյանը։ Ես ուզում եմ, որ այս պահին Ազատության հրապարակից հնչող մեր ծափողջույնները հասնեն ընդամենը մի քանի հարյուր մետր այն կողմ գտնվող Անդրանիկին, որպեսզի նա զգա մեր զորակցությունն ու հավատը, որ շուտով նա այստեղ է լինելու։ Ազատություն։ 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 Ազատության հրապարակում են նաև Թևանյանի ընտանիքի անդամները։ Նրա կինը Էլմիրա Թևանյանը ընթերցում է Մայր Հայաստան կուսակցության ղեկավարի ուղերձը։ Մենք բոլորս ենք կալանքի տակ, բայց առաջին հերթին պետք է մտահոգվենք թիվ 1 կալանավորի՝ Հայաստանի ճակատագրով։ Մեր երկիրը զնդանն է նետված և բանալին հանձնված է Ադրբեջանին, որի տեղական դրածոն բռնապետի դեր է կատարում։ Երբ կալանավորված է Հայաստանը, որևէ մեկս չենք կարող ազատ լինել։ Բոլորիս ու յուրաքանչյուրիս պարտքն է ազատագրական պայքար մղել, ձևավորելով հայկական իշխանություն։ Ոչ միայն Երևանում ունենք անազատության մեջ գտնվող արժանապատիվ հայորդիներ, այլև Բաքվի բանտերում։ Ազատության հրապարակում անուն առ անուն հիշատակվում են պատանդառված մեր բոլոր հայրենակիցները։ Օրեր առաջ Գագիկ Ծառուկյանը Երևանով քայլելիս խոսեց Ռուբեն Վարդանյանի մասին, ասելով, որ հույս ունեմ, որ իմ ընկեր Ռուբենը շուտով կլինի ազատության մեջ ու կկարողանա կյանքի կոչել Երևանի ու Հայաստանի զարգացման ծրագրերը։ Ես ուզում եմ, որ այսօր այստեղ հավաքված մեր տասնյակ հազարավոր հայերի կողմից անուն առ անուն հնչի մեր բոլոր պատանդառված գերիների ազատության պահանջը։ Ուզում եմ վստահ լինել, որ Բաքվի ու Երևանի բանտերում պահվող մեր հայրենակիցները հունիսի 7-ից հետո լինելու են ազատության մեջ։ Ազատություն մեր ընկեր Ռուբենին, մեր ընկեր Դավիթին, մեր ընկեր Լևոնին, մեր ընկեր Արկադի Ղուկասյանին, մեր ընկեր Բակո Սահակյանին, մեր ընկեր Արայիկ Հարությունյանին, մեր ընկեր Դավիթ Իշխանյանին, Ռաշիդ Բեգլարյանին, Մադաթ Բաբայանին, Ալյոշա Խոսրովյանին, Լյուդվիգ Մկրտչյանին, Դավիթ Ալավերդյանին, Լևոն Բալայանին, Վասիլի Բեգլարյանին, Էրիկ Ղազարյանին, Գարիկ Մարտիրոսյանին, Մելիքսեթ Փաշայանին, Գուրգեն Ստեփանյանին։ Ցավոք, նաև Երևանի բանտերում ունենք մենք ընկերներ։ Եվ ուրեմն ազատություն մեր ընկեր Բագրատ Սրբազանին, ազատություն 17 արդարներին, ազատություն Միքայել Աջապահյանին, ազատություն մեր ընկեր Սամվել Կարապետյանին, ազատություն Արթուր Օսիպյանին, Արթուր Ավանեսյանին, մեր ընկեր Արմենին և իհարկե ազատություն մեր ընկեր Անդրանիկ Թևանյանին։ Իսկ որ լինի այդ ազատությունը, պետք է անել ընդամենը մեկ բան, ժողովուրդ ջան, սա ձեր ձեռքում ա, հունիսի 7-ին։ Ազատության հրապարակից ուղերձ է հնչում նաև երևանցիների համար։ Հունիսի 7-ին ընտրենք համար 7-ին, որ Երևանը չդառնա Էրիվան։ Մեր ինքնության ու պետականության հանդեպ անտարբերությունը կանաչ լույս է վառելու իշխանության համար։ Քայլ առ քայլ կյանքի կոչելու Ալիևի բոլոր պահանջները, այդ թվում սահմանադրության փոփոխությունը։ Ինչպես թաքուն պահեց 2019 թվականի ԵՀԿ Մինսկի խմբի առաջարկը ու երկրի գլխին արհավիրք բերեց, նույնությամբ այսօր մշակել են սահմանադրական փոփոխությունների նախագիծ Ալիևի պատվերով ու ձեզանից թաքուն է պահում։ Եթե այդ սահմանադրությունը Ալիևի ու Էրդողանի պահանջով չի, եթե դու վախենալու բան չունես, եթե դու թաքցնելու բան չունես, 2 օրից ընտրություն ա տեղի ունենալու։ Ինչի՞ ես թաքուն պահում ժողովրդից։ Մանուկ Սուքիասյանը կարևոր է համարում ընտրությանը քաղաքացիների ակտիվ մասնակցությունը։ Միայն այդ կերպ է հնարավոր կանխել պետության համար կործանարար որոշումների կայացումը։ Այստեղ շատ է խոսվում, որ մեծ թվով մասնակցության դեպքում այս իշխանությունների ճանապարհը գծված է հեռանալու համար։ Տարբեր թվեր են նշում, բայց քանի որ սրանք թուրքի պահանջով ուրանում են նաև ցեղասպանությունը, ցեղասպանության 1.5 միլիոն նահատակներին, ուրեմն բոլորս հունիսի 7-ին նույն թվով 1.5 միլիոն հայ պիտի գնա ընտրատեղամաս, 2.5 միլիոն քվեաթերթիկ, համարեք այդ 1.5-ը, ամեն մեկդ մի հատ մոմ եք վառում ցեղասպանության նահատակների համար։ Ուրեմն հունիսի 7-ին, համար 7-ին։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները դիմում են Հայաստանի տարբեր մարզերում բնակվող մեր հայրենակիցներին։ Գեղարքունիք ջան, գնա քվեարկության, որ Սևանը չդառնա Գյոքչա։ Ու չի դառնա։ Շիրակ ջան, գնա քվեարկության, որ հայերի պատիվը բարձր պահես։ Սյունիք ջան, գնա քվեարկության, որ մեր երկրի դարպասները չբացվեն թշնամու առաջ։ Արագածոտն, Արարատ, Արմավիր, Կոտայք, Լոռի, Տավուշ, Վայոց Ձոր ջան, գնացեք ընտրության, որ Հայաստանը մնա։ Նախընտրական ամփոփիչ հանդիպման գլխավոր ու եզրափակիչ խոսքը Գագիկ Ծառուկյանինն է։ ԲՀԿ առաջնորդը կարճ, բայց փաստարկված է խոսում։ Գագիկ Ծառուկյանը նախ անդրադառնում է անվտանգային խնդիրներին, որոնք յուրաքանչյուր օր ավելի մտահոգիչ են դառնում։ Հարգելի սիրելի հայրենակիցներ, առաջին հերթին ի սրտե ողջունում եմ ձեր բոլորին։ Շնորհակալ եմ ջերմ ընդունելության համար։ Այսօր թեկուզ անձրև էլ եկավ, դուք մնացիք տեղերում։ Ես խոսել եմ շատ կարճ, անկեղծ, իրական, բնական, որից ավել նորություն չեմ ասելու, ժողովուրդ ջան։ Այս մեկ ամսվա ընթացքում, որ քարոզարշավը սկսեց, իրոք մեր պետության, երկրի առաջ բարդություններ առաջացան և մեր երկրի դիրքերը թուլացան։ Այսօր նայելով իշխանությանը, փոխանակ ծրագիր ներկայացնի, մարդկանց մատից փուշ անի, միայն значок վերցրած, միայն սա է քարտեզը, ուրիշ ոչ մի բան չկա, խաղաղություն ենք բերել։ Ես նորից եմ ուզում ասել, ժողովուրդ, խաղաղությունը խոսքով չի, դա պայմանավորվածություն է, խաղաղության թուղթ չկա, Ալիևը պահանջներ է դրել, որ հերթականությամբ այդ պահանջները պետք է կատարվեն, չկատարվելու դեպքում պատերազմ է լինելու։ Պետք է հանձնեն, պետք է տան, Արևմտյան Ադրբեջան պետք է հիմնեն։ Մենք չունենք խաղաղություն։ Այսօր միայն թելադրանք է։ Նրանք իրենց պայմանավորվածներից ամաչելով ասում են չկա 300 000 ադրբեջանցի, որ պետք է գա։ 2025 թվական դեկտեմբերի 5 Ալիևի ելույթը նայեք։ Նրանք ուզում են Արևմտյան Ադրբեջան կառուցեն։ Դա մենք պետք է թույլ չտանք։ 8 տարի փոփոխությունների սպասող մարդիկ հիասթափված են, հոգնել են դատարկ խոստումներից, անորոշությունից, ամոթալի զիջումներից և ատելության խոսքից։ Հիմա էլ ճնշումներով են փորձում լռեցնել։ Չի ստացվելու, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը։ Այսօր 36 թվի օրենքներ են գործում, բան չխոսես, չարտահայտվես, ժողովուրդը խեղճացած, պատերի տակ կանգնած, պարտքի, վարկի տակ, ռիսկ չեն անում խոսան, կամ գործից կանեն, կամ տնային կալանք կտան։ Սա մեր ճակատագիրը։ Այսօր նորից եմ ասում, թող ծրագիր ներկայացնեն, ինչ են անելու։ Ասում են Եվրոպա արդեն ապրանքը բաց ենք թողել։ Եղբայր ջան, ամոթ է։ Սուտ ասեք, համ այդ գումարները կտանք։ Դուք այսօր 8 միլիարդ պարտք ավելացրել եք, իսկ այդ պարտքերի տոկոսը չեք կարող փակեք։ Ում հաշվին եք փակելու, ինչ եք անելու։ Ժողովրդին միայն տուշ տուգան գրելով, ավելացնելով դա է։ Պետությունը պետք է պայմաններ ստեղծի, որ մարդիկ գան փող դնեն, ներդրում դնեն։ Ոչ թե տարածեն ատելություն, թշնամանք և մարդկանցից խլեմ, փակեմ, բանտարկեմ։ Եղբայր, այդպիսի բան աֆրիկյան երկրում էլ չկա։ ԲՀԿ առաջնորդը վերահաստատում է՝ ոչ մի ճնշում, ոչ մի սպառնալիք, ոչ մի շանտաժ իրեն քաղաքական պայքարից հետ չի կարող պահել։ Մարդկանց հավատն ու վստահությունը, որ հանդիպում է յուրաքանչյուր քայլափոխի, սկսած գործը շարունակելու նոր ուժ են տալիս։ Ժողովուրդ ջան, փորձել են ցավացնել, վախացնել, գործեր հարուցել, սենց կլինի, նենց կլինի։ Ամենակարևորը, որ մարդը տղամարդ լինի ժողովրդի մեջ, Այն վստահությունը, այն հավատքը, այն հյուրասիրությունը, որ կա, Ծառուկյան ջան, քեզ հավատում ենք, սպասում ենք, Ծառուկյան ջան, հո քեզ վտանգ չի սպառնում, կարող ես զատնի դնես։ Ես ասել եմ, կորցնեմ էլ, բանտարկեն էլ, ձեր ցավը տանեմ։ Բան չկա, ժամանակով բան ա լինելու։ Ծառուկյանը դա անելու է հանուն իր երկրի, հանուն իր ժողովրդի։ Պատրաստ եմ ձեր ցավը տանեմ, այդ քալերին գնալու, ասածներս իրականություն դարձնելու, անպայման դա անելու եմ։ Բաժանարար գծերի փոխարեն համերաշխություն, հանդուրժողականություն, միասնություն։ Այս գաղափարներն է առաջնահերթ համարում ԲՀԿ առաջնորդը։ Իր թիմով, ծրագրով ու կապերով պատրաստ է երկիրը բարձունքի հասցնել, ինչպես հայրենական սպորտը։ 8 տարի ոչ մի մեդալ չի եղել անկախությունից հետո։ Իմ անձնական գումարները դնելով, կառուցելով, կազմակերպելով, նվերներ տալով, պարգևատրելով, մեքենաներ նվիրելով, հիմա այսօր տարեկան մենք ունենում ենք 1000 մեդալ, որից 150-ից 200 ոսկի է, բայց էլի ինձ չի բավարարում։ Բոլոր բնակավայրերում պետք է լինեն դպրոցներ, որ մեր երեխաները փողոցից կտրվեն։ Ազգային վերածննդի, ներքին համերաշխության ու հաշտության խորհրդանիշ է Փրկչի արձանի կառուցումը, մեգանախագիծ, որի մասին այսօր աշխարհն է խոսում։ Ժողովուրդ ջան, այսօր մենք ասելու բան չունենք։ Այն ազգը չենք, որ հաղթող էինք, հպարտ քայլող էինք։ Ես Աստծու կամոք որոշեցի կառուցեմ Քրիստոսի արձանը իմ ժողովրդի հետ միասին։ Ազգի վերածննդի, ներքին հաշտության խորհրդանիշ, որ աշխարհով մեկ ասվի՝ աշխարհի առաջին քրիստոնյանն է ու Աստծու կամոք, ժողովուրդ, այսօր աշխարհը թնդում է, օվկիանոսից օվկիանոս խոսում են ու ժուրնալներն էլ գրում են, երևի տեսել եք, փոքրիկ պետություն, մեծ ամբիցիաներով ժողովուրդ։ Այո, մենք մեծ ամբիցիաներով ենք, մենք կարող ենք դա անել, իրականացնել, կյանքի կոչել։ Սպասեք լավ փոփոխությունների մեր հայրենակիցներին, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի բացումից հետո երկրում նոր իրավիճակ է ստեղծվելու։ Հայաստանը դառնալու է զբոսաշրջային խոշոր կենտրոն։ Սպասեք լավ փոփոխությունների։ Արձանի բացման ժամանակ պատկերացրեք, 20 միլիոն մարդ որ գա, տուրիստ, ամեն մեկը 5000 դոլար որ ծախսի, 100 միլիարդ փող անելու։ Ժողովուրդ, այդ միլիարդը մնալու է իմ երկրում։ Ժողովուրդը փող աշխատելու, տաքսիսը աշխատելու է, գյուղացին աշխատելու է, քաղաքացին աշխատելու է, ռեստորանն աշխատելու են, փոքր ու միջին բիզնես աշխատելու է։ Եկածների 80%-ը Երևանում ա մնալու։ Պատրաստվեք, որ վարձով տաք, պատրաստվեք, գումար լինի, ներդրում կլինի, եւ այդպես ունեմ երկու ավելի խոշոր ծրագրեր։ Երաշխավորված խաղաղություն, թե շարունակական զիջումներ, համերաշխություն, թե պառակտում, բարեկեցություն, թե աղքատություն։ Ժողովուրդը ինքը պետք է որոշի, ինչպիսի Հայաստանում է ուզում ապրել։ Իրենց ոտի տակից հողը գնացել է։ Զգում են հարցումներով, ամեն ինչով, ասում են 65% ԿՊ-ն է, 65% արել է 1000 հոգու մեջ, 1000 հոգուց 850-ը չի պատասխանել։ Դե պատկերացրեք իրենց ձայնը ինչքան է։ Ոչ մի դեպքում չեն կարողանալու պահեն։ Ընտրողը դուք եք։ Մեր կարգախոսը՝ երաշխավորված խաղաղություն, բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք։ Ինձնից հասնում ասեմ, ներկայացնեմ, ձեր երեխաների ապագա որոշողը դուք եք։ Կտաք, կպահանջեք, չեք տա, էլի ձեր ցավը տանեմ։ Իմացեք, ես ձեր Ծառուկյանն եմ։ Մի օրվա հարց է, ժողովուրդ, կարգավորելու, զարգացնելու, ծաղկացնելու, որ բոլորդ ասեք՝ հալալա Ծառուկյանին, Աստված օրհնի իրեն։ Դրանում չկասկածեք, ձեր ցավը տանեմ։ Լավ օր եմ ձեզ ցանկանում, Աստված պահպան։ Ծառուկյան! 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 Հաղթական մթնոլորտում են մարդիկ հրաժեշտ տալիս Գագիկ Ծառուկյանին։ Վստահ, որ հունիսի 8-ը դառնալու է մեր նոր հաղթանակների ու Հայաստանի նոր վերածննդի սկիզբը։ Ամեն մի սիրտ հիմա լույսով է լցված, վաղվա օրը նոր հույսերով է գրված։ Իմ ու քո Նախընտրական ամփոփիչ հանրահավաքից հետո բեմահարթակը երիտասարդներինն է, շրջանավարտներինը, մինչև այդ ուղերձ կա նաև նրանց համար։ Երբ որ առաջարկ Հայաստանին կազմվում էր, պարոն Ծառուկյանը ասեց հետևյալը. ժողովուրդ ջան, երիտասարդության ուսանողների վրա առանձնահատուկ ուշադրություն։ Ուսանողությունը, շրջանավարտները ամբողջ երկրի ապագան են, եթե մենք այսօր ապագան չփայփայենք, մենք ապագա չենք ունենա։ Ուսանողներ ջան, գնացեք քվեարկության, որ ձեր դիպլոմը հանկարծ թուրքերեն չլինի։ Իսկ բեմում կրկին ճանաչված երաժիշտներն են, տոնական տրամադրությունը Երևանի սրտից սփռվում է ամբողջ մայրաքաղաքով։ Մեծ ու փոքր այստեղ են վայելելու սիրված երգերը, որոնք սրտեր են ջերմացնում։ Ռումբի պես պայթում հայ-ա-դու, չես մնա ոչ մի սայթում հայ-ա-դու, մեր հումորը չի խայթում հայ-ա-դու, հումորը բացահայտում, հումորը բացահայտում, հումորը բացահայտում, հումորը բացահայտում, հումորը բացահայտում, հայ-ա-դու։ Բոլորի ցանկությունը մեկն է՝ տեսնել Հայաստանը խաղաղ ու անվտանգ, ուժեղ տնտեսությամբ, ամուր պետականությամբ, արժանապատիվ կյանքով ապրող մարդկանցով։ Սևուկ սիրուն ես, ծաղկած։